Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջույն բոլորին։ Սիրելիներս, հուսով եմ, որ լավ եք, ամեն ինչ լավ է։ Բարի գալուստ իմ ալիք, բարի գալուստ իմ խոհանոց։ Դե ինչ, տեղավորվեք հարմարավետ և տեսեք, թե այսօր ինչ ընտիր, համով, հոտով մենյու եմ պատրաստել։ Մի գուցե կհավանեք ու մի օր էլ դուք կպատրաստեք։ Դե ինչ, սկսում ենք նախաճաշից։ Նախաճաշի համար այստեղ ունեմ շերտավոր խմոր, շերտավոր խմորը գնել եմ պատրաստի խմորը։ Բաժանում եմ երկու մասին, գրտնակով մի քիչ էսպես անցնում եմ վրայով ու մի մասի վրա լցնում եմ հալվող պանիր, ինձ մոտ մոցարելա տեսակի պանիրն է և մի քիչ պետրուշկա, ինձ մոտ թարմ չունեի, սառեցրած է, սառցախցիկից եմ հանել։ Եվ մյուս շերտով փակում եմ ու հիմա նորից գրտնակով պետքա վրայով անցնեմ, որ այս երկու շերտը պանիրը մի լավ իրար կպնեն։ Այսպես հավասարեցնում եմ, գրտնակով անցնում եմ, կպցնում եմ իրար շերտերը, ահան, ու դասավորում եմ բեկոնը, այսպես իրար կողքի։ Եվ այսպես ամեն մի բեկոնը կտրում եմ մի շերտի։ Կողքից պատրաստել եմ ջեռոցի տապակը, հիմա ամեն մի շերտը վերցնում եմ և այսպես շատ զգուշությամբ ոլորում եմ, այն նման է մի քիչ բանտիկի և տեղավորում եմ ջեռոցի տապակի վրա։ Վրան ձու եմ կսելու, ահան մի քիչ սեղմում եմ, որպեսի ոլորելուց չքանդվի, զգուշությամբ տեղավորում եմ ջեռոցի տապակի վրա։ Եվ հետո վրան ձու եմ կսելու այն մասերը, որ մասը որ խմորն է երևում, ու թխելու ենք ջեռոցում, ես թխում եմ 180 աստիճանի տակ, միջև որ կլինի կարմիր, խրտխրթան, արդեն կզգացվի, որ պատրաստ է։ Ահան, և այդ ընթացքում պատրաստում եմ սոուսը։ Սոուսը բեչամել է, ես բեչամելը եփած պատրաստ ունեմ, որովհետև երկու օր առաջ բեչամելով կերակրատեսակ էի պատրաստել և ինձ մոտ ավելացել էր։ Հիմա պարզապես մի քիչ պետք է տաքացնեմ։ Կացայի մեջ դրեցի, տարայի մեջ դրեցի մի փոքրիկ կտոր կարակ, բեչամելն եմ լցնում մեջը, որպեսի տաքանա։ Վրան մի փոքրիկ շատ քիչ սխտոր եմ ճզմում ու մի քիչ կաթ ավելացրեցի, որովհետև զգացի, որ շատ խիտ է բեչամելը, ահա մի քիչ ջրիկացնելու համար ու պետրուշկա։ Մի քիչ խառնում եմ, այնքան որ կտաքանա և վեր սոուսը պատրաստ է։ Ահա եւ վեր սիրելիներս, նախաճաշը արդեն պատրաստ է, իդեպ ասեմ, սա շատ լավ իդեալական է նաև ընթրիքի համար։ Դե ինչ, հիմա այսպես կթաթախենք սոուսի մեջ և կվայելենք համով, հոտով, ընտիր։ Դե ինչ, բարի ախորժակ բոլորին, կհանդիպենք ճաշի ժամին։Ահա եւ եկավ ճաշի ժամը, պատրաստվում եմ ճաշին, խանութից նոր եկա, միսը նոր եմ գնել, հիմա արագ-արագ կտրատեմ, մի լավ լվանամ, դնեմ գազօջախին, միջև միսը կեփի, այդ ընթացքում կպատրաստեմ այն բանջարեղենը։
Voronk vor ints petken chashi hamar. Te inch, gnatsink arach. Aha, e ver sirelineres. Ճաշի համար էլ պատրաստեցի այսպիսի ճաշ. Միայն միս եւ կարտոֆիլեր անհրաժեշտ ընդամենը. Դե ինչ, բարյախորժակ բոլորին, կհանդիպենք ընթրիքին. Aha, եւ եկավ ընթրիքի ժամը. Ընթրիքի համար պատրաստում եմ Լցոնած ծմբուկներ, ջեռոցում, աղացած մսով։ Հիմա պոչիկները այսպես կտրում հեռացնում եմ, մի փոքրիկ մասը։ Վրան անելու եմ կտրվածքներ, այ այսպես կտրվածքներ, մի քիչ աղ եւ ձետ, ու ուղարկելու եմ դեպի ջեռոց։ Միջև ջեռոցում կպատրաստվի սմբուկը, ես այդ ընթացքում պատրաստում եմ միջուկը։ Ահա միջուկի համար սոխը տապակեցի աղացած մսով, մի փոքր վրան տոմատի մածուկ ավելացրեցի, համեմում եմ ընդամենը աղով, սև պղպեղով, կարմիր պղպեղով եւ մի ատամիկ սխտոր։ Այսքանը մեր միջուկը արդեն պատրաստ է ու հետը մատուցելու եմ կարտոֆի, փոքրիկ կարտոֆիլներ են, հենց այսպես կլոր ուղարկելու եմ ջեռոց, որպեսզի մատուցեմ սմբուկի հետ։ Ահա հիմա կարտոֆիլն էլ կհամեմեմ, համեմում եմ մի քիչ սխտորով, սև պղպեղ, կարմիր պղպեղ, մի քիչ աղ եւ ունեմ մի շատ համեղ հետաքրքիր համեմունք, դա էլ եմ ավելացնելու վրան, մի քիչ ձետ ու վերջ։ Կարտոֆիլը արդեն նույնպես համեմված է, պատրաստ է, մնում է ուղարկեմ ջեռոց եւ արդեն ընթրիկը կլինի պատրաստ։
Ահա եւ վեր սիրելիներս, այսօր էլ պատրաստել էի այսպիսի մենյու, որը որ կիսվեցի ձեզ հետ։ Կարծում եմ այսօր էլ կարողացա լինել օգտակար։ Դե ինչ, այստեղ ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ ասում եմ, կհանդիպենք, մեր հանդիպման վայրը չի փոխվում, կհանդիպենք նույն տեղում, առայժմ։